Մեր շենքի դիմաց մի հատ ռեստորան կար, ամեն շաբաթ կիրակի ապրանք էին ստանում։ Ասենք, մի օր միրգն էր գալիս, մի օր սառեցված եսի ինչերն էր գալիս, մի օր մսերն էին գալիս, սենց։ Դու տեղերը սաղ գիտեիր։ Ուրեմն այդ մարդը, որ գալիս էր բերքը իջացներ, գոռում էր սաղից, ասում էր՝ «Մի հատ գնացեք ստեղից, խանգարում եք, ապրանք ենք իջացնում», խաղը փչանում էր։ Մենք էլ դե մինչև գիշերը 12-ը փողոցում էինք երեխեքով, խաղում էինք։ Ուրեմն այս մարդը ուրեմն օրերից մի օր գալիս է էլի ապրանք իջացնի, բերում է ապելսին։ Այն պլաստմասայի յաշիկներով սենց լցրած է, սիրուն դասավորած ապելսիններ ու եկել է մենակ։ Վարորդն է մենակ է, մարդ չկա իրան օգնող։ Ասեց՝ «Երեխեք ջան, մի հատ եկեք օգնեք, մարդը մի սետկա վերցրեք, տանենք ներս էլի»։ Դե արդեն պետք ենք, չէ՞, չի գոռա։ Էս երեխեքը մարդը մի սետկա վերցրին, ինքը առաջից ընկավ գնաց դեպի պահեստ, ասեց՝ «Հետևիցս եկեք, մարդը մի հատ վերցրեք, օգնեք, ձաձան դատարկ է էլի»։ Վերցրինք, ամեն մեկը մի հատ վերցրեց, այդ մարդու հետևից գնաց, ես մի յաշիկ վերցրի, գնացի տուն։ Մի ամիս ապելսին կերանք, այսենց ապրեցինք։ Տատ, ես ոնց հասկացա, Ապելսին չկար, նոր տարուն էինք տենում, էն էլ ուրիշի տանը։